պետք է վերանա։ Շնորհակալություն։ Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն։ Ես ևս մի փոքր կշեղվեմ օրակարգային հարցից։ Պարոն Հակոբյան, դա սադրանք չէ, դա հանցագործություն էր։ Այն ինչ որ տեղի ունեցել Արավության մեր գործընկերոջ հետ, Սիսակ Գաբրիելյանի, դա որակվում է որպես հանցագործություն, և ոտնձգողները ոչ մի կապ չունեին քաղաքականության հետ։ Այսինքն, չի կարող քաղաքականության զբաղվող անձը հանցագործության միջոցով հասնել իր նպատակին։ Չի կարող այն քաղաքական թիմի անդամը նպատակ ունենալով քաղաքականության զբաղվել չդատապարտել այդ անձին։ Ես կսպասեմ փոքր ինչ, տեսնենք արդյոք այն քաղաքական թիմը, որը խոսում է համերաշխության մասին, որը խոսում է իշխանության մասին, որը խոսում է պրոֆեսիոնալիզմի մասին, կդատապարտի իր անդամի գործողությունը, հանցագործությունը, որը տեղի ունեցել այսօր Առավոտյան Սիսակ Գաբրիելյանի դեմ։ Ես կարծում եմ, որ դրան պետք է տալ համարժեք գնահատական։ Ես կարծում եմ, որ ոստիկանությունը, քնչական մարմինները պետք է անհապաղ ձեռնամուխ լինեն տվյալ անձի նկատմամբ, իրականացնեն անհրաժեշտ քնչական և այլ դատավարական գործողություններ, որպեսզի անհապաղ հարուցվի քրեական գործ, ինչքան որ ինձ հայտնի հարուցված է քրեական գործ, անհապաղ տվյալ անձի պետք է ձերբակալվեն, և անհապաղ տվյալ անձաս հետ պետք է կատարվի անհրաժեշտ այն բոլոր գործողությունները, որոնք պիսի իրենք հնարավորինս շուտ կայնեն դատարանի առջև։ Այսօր մենք ունենք մի իրավիճակ, ես ուզում եմ նաև այս կարճ ժամանակը օգտագործեմ, որ դատարանները հետևականորեն մերժում են ձերբակալման արձանագրությունների օրինականության հարցը հաստատելու համար։ Որոշում են կայացնում տվյալ արձանագրությունը ճանաչել ոչ օրինաչափ և անապաղ ազատում են դատարանի դալիճից։ Սա մի պրակտիկա է, որը ոչ մի աղեշ չունի Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսդրության հետ։ Սակայն մենք հետևական կլինենք, որպեսզի օրենսդրությունը փոփոխելով սահմանափակենք դատավորների այն իրավասությունը տվյալ փուլում կայացնելու կամայական որոշումներ։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։